Երևանի էստրադային եւ ջազային պետական քոլեջի աշխատակազմը ուսանողները այսօր հերթական անգամ բողոքի ցույց են անցկացրել կառավարության շենքի մոտ։ Նրանց պահանջներն են չեղել համարել կրթօջախի լուծարման մասին որոշումը։ 30 տարուց ավելի գործող քոլեջն այժմ միավորվել է մշակույթի քոլեջի հետ, ինչն անընդունելի են համարում եւ դասախոսները եւ ուսանողները։ Դասախոսներից ոմանք ի դեպ շատ հայտնի երաժիշտներ են եւ հրաժարվում են դասավանդել միավորված ուսումնական հաստատությունում։ Այս հրամանով փաստորեն ոչնչացումա մի հաստատություն, որը անընդհատ տալիս է լավ մասնագետներ։ Եվ դրամաբանություն չկա ընդհանրապես։ Ես սա համարում եմ մեր մշակույթի դեմքային։ Մեր դասախոսները լավագույն դուրս են գալիս քոլեջից։ Միավորված քոլեջից արդեն դուրս են գալի։ Չեն ուզում միավորված, որտեղ իրենք են ստեղծել, իրենց երեխայպես աջացրել են, հիմնադրել են եւ մեծացրել են այդ քոլեջը։ 32 տարի նույն տեղում աշխատել է պարոն Մաթեոսյան, պարոն Ամիրխանյանը եւ իրենք չեն ուզում դա։ Չեն ուզում, որ պաստորեն իրենց ստեղծած էստրադային ջազային քոլեջը վերանա։ Բոլոր ուսանողներով չենք ուզում, որ մեր քոլեջը միանա մշակույթի քոլեջի։ Մենք ուզում ենք, որ մեր ջազային եւ էստրադային արվեստի պետական քոլեջը մնա, եղել է 30 տարի ու տենց էլ ուզում ենք, որ մնա։ Ընդունվել ենք ջազային էստրադային արվեստի պետական քոլեջ, ուզում ենք ավարտենք այդ քոլեջը։